Արցախի օկուպացիայից հետո 2023 թվականի սեպտեմբերի վերջ միանգամից հայտարարվեց Արևմտյան Ադրբեջան կոնցեպտի իրականացման մասին։ Այսինքն Արցախից հետո միանգամից անցան Հայաստանի վրա։ Ինչի համար։ Խնդիրը Արցախը չի, խնդիրը Արևմտյան Հայաստանը չի, Նախիջևանը, նույնիսկ Հայաստանը չի։ Եվ այստեղ ունենք մի շատ կարևոր դրվագ, որը պետք է տարանջատել իմ խորին համոզմամբ ամբողջ կոմպլեքսից։ Դրվագի անունը դա մոտիվացիան է Թուրքիա եւ Ադրբեջանի, ինչի համար են ուզում մեզ վերացնել։ Ստեղ խնդիրը, որքան էլ տարօրինակ չհնչի, հայկականության մեջ չի։ Խնդիրը նրանում է, որ մենք ոչ թուրք ենք, ոչ ադրբեջանցի եւ չենք էլ կարող դառնալ։ Սա է այդ իմաստը, հասկանում եք, քոքը պրոբլեմի։ Եւ միգուցե մենք մոռանանք, որ մենք հայ ենք, չնայած ոչ դուք կմոռանաք, ոչ ես կմոռանամ, ոչ մեզ դիտող հեռուստադիտողներ։